Հարցը հետեւյալն է։ Ըստ ձեզ Փաշինյանին հաջողվեց տալու այդ պատասխան, թե ինչի է Նորքի թաղապետը մինչև հիմա բան անում, պաշտոնավարում։ Այնտեղ ակտարկում են, թող հանրապետությունը ինքը որոշի, դե մենք ինչ Ես կարծում ասենք եմ, եւ որ այլն։ իմիջային մեծ կորուստ են ունեցել եւ քաղ պայմանագիրը եւ Հանրապետություն կուսակցությունը, մեծ հարված եղել իմիջային, որքան էլ որ իրենք փորձեն դա տանել աշխարհաքաղաքական գլոբալ պրոցեսների մաս դարձնեն, Այն գուբերնիան բանը եւ Չէ, այլն։ գուբերնիան չէ, որ այդ տղան Տիգրանը գնացել էր Բուչա եւ դրա համար Կրեմլից զանգել են այնտեղ բանին, ով էր այդ, Չախոյանին, Արտուրին, մեկ էլ Մեսրոպին, Մեսրոպին, չէ, սկզբից Կրեմլից ասել են, որ թալան եք այդ մանկապարտեզի շինարարությունը, որ հետո Արտուր Հա, ամբողջական պատկերն Հա, է, որ սկզբից դեպի թալան են, որ գնան նրանք նկարեն, որ Բնական, թալանված է շինարարությունը, եւ հետո Տիգրանին ասել են զանգի քրֆի իրանց, ինքը զանգել է քրֆել է։ Սրանց էլ ասել են պատասխանեք, Սրանց ասել են դե։ պատասխան գնացեք այնտեղ այդ Ես դեք ինչ եմ պատկերացնում, հիմա որ Պատկերացնում դուք ասել Կրեմլը ինչ պլան է։ Ես պատկերացնում Ատոմային տրիադա ունեցող երկիրը եկե մտել է մասիվ։ Ու զուտ նրա պատճառը, որ իրենք փորձում են այդ սոուսը այդպես տանել, որ այդ դա է եղել պատճառը, մի մեղադրեք Ես գիտեք ինչ Տիգրանին։ եմ պատկերացնում, գիտես ինչ եմ պատկերացնում, այն բան կա, է, հին ժամանակներում, որ հեռախոսները միացնում էին, է, ասենք ասում էին, սպասեք ու երկրորդ գիծ, որ ասես, Հա, հա, ես այդ պատկերացնում ձևով ինչ-որ ա եղել։ մի հատ կապիտան, ասենք, NKVD-ի ֆորմով նստած են, հին հեռախոսները դրած, մի հատ Բուչա է միանում, հետո մասիվի թաղապետարան, հետո Բուչա է միանում ճշտում է, точно հաստատ ինքն էր եկել Եկել է Բուչա, հա, всё հանում, ասում է, ինքն է։